te որի որին հստակ նրանց պարտավորեցին այս բանը։ Այսինքն իրավական որոշակյության խնդիր է առաջանում, որը ես փորձեցի չկարողացա ծայրը գտնել, հավանաբար կօգնեն այս արցումից նաև այստեղ հրավիրված մյուս ընկերները, ես փորձենք նաև այս արցի պատասխանը գտնել։ Հավ ես հրանով ավարտեմ, խնդրեմ իմ գործընկերները ուրիշ ինչ հարցեր ունեն, այստեղ սկսենք, խնդրեմ բարոյին։ Ես երկու հարց։ Առաջին խոսքը գնաճի հաշվարկելու մասին է։ Եթե հիշում եք 1993 թվականին Երևանում Սայաթ Նովայի վրա իմ սենյակած բնակարանը արժե 2500 դոլար։ Այսօր գիտեք ինչ ֆանտաստիկ թվեր է։ Որնա 21 տարի առաջ, 40 տարի հետո երաշխիք կա, որ այսօրվա գնողունակությունը այդ գումարների, որոնք պետք է կուտակվեն, պահպանեն իրենց հնարավորությունը։ Շնորհակալություն։ Երաշխիքը մենք նստում ենք հետևյալ ձևակերպման մեջը, որը օրենքում ամրագրված է, որ երբ որ գումարները վճարում ենք, արդեն հետ ենք վերադարձում գումարները սեփական տիրոջը մասնակիցներին, ապա հաշվում ենք ամբողջ ժամանակի համար գնաճի գործակիցը և գումարած վայր գումարը։ Այսինքն, եթե 40 տարվա ընթացքում եղել է յուրաքանչյուր տարի այսքան գնաճ, ապա գումարի գնողական իրական տեսքը մենք պահում ենք այս համակարգի միջոցով։ Սա է։ Իրականում մենք ասում ենք, որ դրա կարիքը չի լինի, որովհետև գումարները եկամտաբերությունը ավելի բարձր կլինի, քան գնաճը, և հազնադեպ երևույթ կլինի, որպեսզի մենք կարողանանք հեղկալ այդ փոխհատուցման գաղափարը։ Բայց սկզբունքը սա է։ Եվ երկրորդ հարցը։ Այս վերջինս անդամ կրկնում է, ասում է նաև պարլամենտում լրատվության միջոցներով պարլամենտի ներկայացուցիչները ասում են, որ օրենքում կան որոշ սխալներ, թերություններ, որ շտկվի, փոխենք և լավ։ Կարող եք մի քանիս ասել ձեր կարծիքը, որը փոխվելու ենթակա են։ Ես ինքս ամենից բարձրաց ասել եմ, և դիմորդը հաստատակ ստուգանք անի կհաստատի, որ համակարգը ինքը շատ բարդ է։ Հայաստանում կիրառվում է առաջի անգամ, մենք մեխանիզմները չունենք, մենք մասնագետները չենք ունեցել, մենք նորեկ մասնագետները, մեր մասնագետները նոր են սովորում, ձևավորվում, մենք այդ բարդ համակարգը նոր ենք կիրառում, և ես համոզված եմ, որ որպես օրենսդրություն առաջին է, և որպես շատ բարդ համակարգ, ֆինանսական, սոցիալական և այլն, ինքը միշտ փոփոխության կարիք ունի, և ես չեմ կասկածում, որ մենք ամեն անգամ, երբ որ կքննարկվի, ամեն անգամ, երբ որ մենք ունենանք որոշակի խնդիրներ, ապա հետ ենք գալու և որպես օրենսդրություն փոփոխելու, և որպես համակարգ ամբողջական դարձնելու, այնպես որ մենք սպասում ենք, որ սովորական ընթացքում պետք է կատարված օրենքի փոփոխություններ։ Իսկ թե ինչ կարող եմ ես հիմա նշել, չասեմ։ Ճանաչելով ձեզ և ծանոթանալով ձեր ցանկացած հարց ներկայացնելու հիմնավորվածության տեսակետից բազմակողմանի ուսումնասիրության, ասեմ, որ որպես պատասխանող կողմի այսօր, դուք որպես պատասխանող կողմ հանդես չեկաք, ինչու, որտեղ պատասխանող կողմը սահմանադրական դատարանում, դուք ըստ երևույթին շփոթեցիք ազգային ժողովի հետ, որտեղ պատասխանող կողմը պետք է փաստարկներ բերեր, դիմումում բերված, եթե ոչ բանավոր ներկայացված, ապա գոնե դիմում բերված փաստարկները վերաբերյալ։ Քանի որ իմ կողմից տրվելիք հարցերը առնչում էին միայն դիմում բերված հարցերին, որոնց պատասխանը ես չլսեցի ձեր պատասխանների մեջ, մի շատ հարցերի պատասխանները արդեն պարոն Հարությունյանը տվեց, ես պատասխանները ստացա, բայց այնուամենայնիվ մեկ հարց ես խնդրում եմ պատասխանեք։ Մեկը ծնվել է 1973 թվականի դեկտեմբերի 31-ին, մեկ այլ քաղաքացի ծնվել է 74 թվականի հունվարի 1-ին։ 74 թվականի հունվարի 1-ից ծնվածը պարտադիր կուտակային համակարգի տակ է գնում, բայց այդ մեկ օրենքով չի սահմանվել նրա համար, բայց ինքը ցանկանում է միանալ։ Եթե ինքը ցանկանում է միանալ, և պետությունը որևէ խրախուսական նոր նրա նկատմամբ չի կիրառում,
Սա քտրական վերաբերմունք է ձեզ, թե ոչ։ Ոչ։ Որովհետև քտրական վերաբերմունքը պետք է ունենա որոշակի դրսևորում։ Կեսաթոշակային համակարգում, սոցիալական սկզբունքների ժամանակ ես ասեցի, քտրական վերաբերմունքը կլինի, երբ որ մենք նույն տեղով աշխատողին, նույն ձևով աշխատողին, նույն չափով վաստակողին, ներողություն, նույն ձևով, նույն տեղում, նույն հաստատուցակու վրա աշխատող մեկը ծնվել է 73 թվականի դեկտեմբերի 31-ին, մյուսը հունվարի 1-ին է ծնվել 74 թվականի, ես այդ պայմաններում ասում եմ, երբ որ այն մեկը պարտադիրի տակ է, ինքը պարտադիրի տակ չի, բայց ինքը կամովին ուզում է այդ նույն քանակությամբ գումար վճարել եւ ինքը ապահով ծերություն վայելել։ Պետությունը եթե որևէ հրապարակական նոր չի նախատեսում 73 թվականի դեկտեմբերի 31-ի ծնվածի նկատմամբ, խտրականություն տեսնում եք թե ոչ, նույն պայմանների մինի կարգում։ Շնորհակալություն։ Բավարարված է։ Բայց ես իրավունքի չեմ պատասխանելու ասում։ Պատասխանել։ Երբեք պատասխան ներեցուք, քտրեք։ Դուք 3 անգամ կրկնեցիք, ես պատասխանել եմ արդեն։ Ուղղակի Խտրականություն չեմ տեսնում, որովհետև պետությունը, ինչպես նշեցի իմ ելույթում արդեն, նշված մարդկանց նկատմամբ տալիս է նրանց արժանի և հասանելի հավասար կենսաթոշակ հետևյալ սկզբունքով։ Սկզբունքը համար առաջին, այն մարդը, քաղաքացին, որը ծնվել է 1974 թվականի հունվարի 1-ին, նրան այսօր բանից տալիս է 5% փոխհատուցում պետական բյուջեից, իսկ այն քաղաքացին, որը ծնվել է 1973 թվականի դեկտեմբերի 31-ին, նրան կենսաթոշակի անցնելուց տալիս է նրա աշխատած տարիները, ստաժը, տարիների ստաժը բազմապատկած 1 տարվա ստաժի գումարով։ Համամասնությունը այնպես է տրված այդ 40 տարին 74 թվականը, որ սրանք մոտավորապես նույն թվերն են։ Այս համար ես չեմ տեսնում խտրականություն, որովհետև մենք քաղաքացիներին վճարում ենք նույնաչափ կենսաթոշակ։ Եկեք այսպես անենք, ճիշտ ուշեք ժամանակ է պարոն Թոքյանը, դատարանի անդամները էլի հարցեր ունեն, վստահ եմ դիմող կողմեր բազմաթիվ հարցեր ունենա, եկեք որպեսի ժամանակը ռացիոնալ օգտագործենք, ես առաջարկում եմ ընդամենը 10 գրոշ